Ձեզ ենք ներկայացնում մամուլի այսօրվա հրապարակումները մեկ տողով։ Հրապարակը փոխանցում է հասարակությանը շեղելու իբր ուրախ տոնական մտքերով զբաղեցնելու համար արդեն սկսել են ամանորյա պատրաստությունները։ Ժողովուրդը փոխանցում է ռուսական և ադրբեջանական մամուլում ակտիվորեն գրում են, որ տարանցման արգելքի վերացում է եղել ընդամենը։ Փաստը հայտնում է, համոզում են Փաշինյանին, որ հանկարծ նախընտրական այս շրջանում Էջմիածնի կողմերը չերևա։ Հրապարակը փոխանցում է ԿԲ-ում շարքայինները վերևներից փորձում են հասկանալ, որքան է իրենց շանսը։ Ժողովուրդը հարց է բարձրացնում, ինչ է արվել այսքան պարտքով, ոչ երկաթուղիներ են կառուցվել, ոչ մետրոյի կայարան, ոչ ջրամբարներ, ոչ նոր ճանապարհներ։ Հրապարակը գրում է, Արգիշտի Մեխակյանը դեպրեսիայի մեջ է ընկել և անգամ ցանկացել է դուրս գալ պայքարից։ Փաստը գրում է, որ առաջիկա խորհրդարանական ընտրություններին արևմտյան ողջ բլոկը միավորելու շուրջ քննարկումներ են ընթանում։ Հրապարակը նշում է, որ իշխանությունը որոշել է 44-օրյա պատերազմի զեկույցը թաքցնել հանրությունից։